Պահպանում եմ գալակտիկայի անվտանգությունը։ Մի անհանգստացիր, Կայծակ։ Լապտերիս ճառագայթը կփակի երկրաշարժից առաջացած ցանկացած շեղ։ Ոչ մի փոթորիկ չի դիմանա իմ անձրև հեռացի ճառագայթին։ Միջգալակտիկ սուպերհերոս լինելը հոգնեցուցիչ է։ Հերիք է դա կրկնես, Լանթերման։ Երանի մի միջոց լիներ սովորեցնելու գալակտիկային նախապատրաստվել վտանգին։ Մի րոպե սպասիր։ Լսում ես։ Ոչ մի ահազանգ, ոչ մի արտակարգ իրավիճակ։ Կեսօրին ազատ ենք։ Աստղային աշխարհներ։ Նշանակում է, որ կարող եմ դիտել իմ սիրելի խաղային շոուն։ Wheel of Jeopardy! Ուզում եք դիտել ինձ հետ։ Իրականում դու ինձ մի միտք տվեցիր։ Wheel of Jeopardy-ն գալակտիկայի ամենատարածված խաղային շոուն է։ Կա ավելի լավ միջոց միլիարդավոր մարդկանց արտակարգ իրավիճակներին պատրաստելու համար։ Գնացինք։ Դեպի Սատուրն ապա։ Լանթերման, սպասիր։ Երկիրը 5-րդ դասի մոլորակ է, պետք է չտարբերվես մյուսներից։ Հասկացա։ Ակտիվացրու քողարկիչ ճառագայթը։ Բարի գալուստ Wheel of Jeopardy, ձեր հաղորդավար Pat Playback-ի հետ։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Ախ, իրականում ավելի գրավիչ է։ Ծանոթանանք մասնակիցներին՝ Sunny Town տարածաշրջանային կենտրոնի աստղերը՝ Վինի, Նովա, Դանի և Վինս։ Մրցելու է Sensational Sundays-ի հետ՝ Baskin Robbins, Pierre, Betsy և Janet? Բլոր, բլոր։ Լավ։ Բարի գալուստ բոլորին։ Այսօրվա թեման է արտակարգ իրավիճակներին պատրաստվածություն։ Պտտիր անիվը։ Արտակարգ իրավիճակի պարագաներ։ Արտակարգ իրավիճակի 5 պարագա, որոնք պարտադիր պետք է լինեն լիցենզավորված հաստատությունում։ Նովա։ Սննդի, ջրի պաշարներ, առաջին օգնության պարագաներ, արտակարգ իրավիճակների համար լուսավորություն, էվակուացիայի պլաններ և արտակարգ իրավիճակների կոնտակտներ։ Ձեր պատասխանը ճիշտ է։ Պտտիր անիվը։ Հիվանդանոց։ Ե՞րբ պետք է մարդն ուղիղ գնա հիվանդանոց էվակուացիոն կենտրոն գնալու փոխարեն։ Ա. Երբ չի ցանկանում շփվել անծանոթների հետ, Բ. Օգտվում է կյանքը պահպանող բժշկական սարքավորումներից, որոնք հնարավոր չէ տեղափոխել, կամ Գ. Երբ էվակուացիայի կենտրոնում կանաչ M&M-ներ չկան։ Baskin Robbins։ Թեև սա ծաղր է, կանաչ M&M-ների բացակայությունը չպետք է խանգարի գնալ էվակուացիայի կենտրոն, այսպիսով Բ։ Կյանքը պահպանող բժշկական սարքավորումներից, որոնք հնարավոր չէ տեղափոխել։ Ճիշտ է։ Մրցակցությունը թեժանում է։ Ո՞ր թիմը կհաղթի։ Ճիշտ է, թե սխալ։ Տարածաշրջանային կենտրոնը տագնապային ուսապարկեր է տրամադրում ինքնուրույն ապրող մարդկանց։ Ոնց որ չգիտեմ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Կենտրոններից քանիսն ունեն արագ արձագանքման համակարգողներ։ Ես գիտեմ։ 12, 6, ես չգիտեմ։ Լրացավ։ Պատասխանը բոլորն ունեն։ Ճիշտ է, թե սխալ։ Արտակարգ իրավիճակի դեպքում զանգահարել շրջանային կենտրոն։ Բացարձակ սխալ է։ Շրջանային կենտրոններն առաջին արձագանքողները չեն։ Արտակարգ իրավիճակների դեպքում զանգահարեք 911։ Այո։ Հաջորդ հարցը։ Ի՞նչ համակարգ է շրջանային կենտրոնն օգտագործում աղետի գոտիները քարտեզագրելու համար։ Բլոր, բլոր։ Օ, շատ եմ ցավում։ Պատասխանը Everbridge։ Everbridge։ Այդ ձայնը նշանակում է, որ մենք հասել ենք վերջին հարցին։ Հաշիվը հավասար է, ընկերներ։ Հաղթողին որոշող հարցն է։ Ո՞րն է ամենակարևորը, որ պետք է հիշել արտակարգ իրավիճակում։ Դենի։ Լինել պատրաստված։ Ճիշտ է։ Հաղթող խումբը Sunny Town-ի աստղերն են։ Այո։ Ասա, թե ինչ են շահել։ Դուք շահեցիք ձեր սեփական Wheel of Jeopardy տնային խաղը և տագնապային ուսապարկ։ Այն ստանալու համար կարող եք դիմել ձեր ծառայությունների համակարգողին։ Ավարտվեց եւս մեկ առաքելություն։ Այժմ ծառայություն մատուցողները գիտեն 5 անհրաժեշտ պարագա, որոնք լիցենզավորված հաստատությունները պարտավոր են տրամադրել։ Երբ գնալ ուղիղ հիվանդանոց տարհանման կենտրոնի փոխարեն, ում զանգահարել, երբ արտակարգ իրավիճակ է, աղետի գոտիների քարտեզագրման համակարգի անվանումը։ Եվ իհարկե պատրաստված լինելու կարևորությունը։ Հիշեք, քաղաքացիներ, բոլորս միասին ենք։ Պատրաստ եղեք այսօր անվտանգ վաղվա համար։ Մինչ նոր հանդիպում, դեպի Սատուրն, ապա աստղերը։